Կառավարության եւ տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչների զարգացման ծրագրերում ներգրավված տեղական եւ միջազգային կազմակերպությունների եւ շահագրգիր այլ կառույցների ներկայացուցիչների մասնակցությամբ մեկնարկեց Գյումրու զարգացման ֆորումը։ Քննարկումը սկսվեց տնտեսական, սոցիալական եւ բիզնես միջավայրի զարգացման առնչվող հարցերով։ Տեղեկատվական տեխնոլոգիաներ, արդյունաբերություն, զբոսաշրջություն, ճանապարհաշինություն, սրանք այն ոլորտներն են, որոնք առավելապես հետաքրքրություն են ներկայացնում ու կարող են նպաստել քաղաքի զարգացմանը։ Երրորդ փուլում նախատեսվում է կատարել վերլուծություն համապատասխան ոլորտներում։ Միայն դրանից հետո կմշակվեն համապատասխան քայլերն ու կորոշվի ֆինանսավորման չափը։ Ասիական զարգացման բանկն այս անգամ հայացքնուղել է դեպի տարբեր կառույցների սեյսմակայունության խնդիրը, շենքերի ամրացում, սեյսմիկ վիճակի գնահատում։ Հենց այս հարցերի վերլուծությամբ կմեկնարկի ծրագիրը։ Well, we're just starting the meeting. Շատ թեմաներ կան, որոնք
can zarkatı mı yapabildiğine karnaşmıyorsun. Ansızına göre vurum et. Sesmak ancan arumov. Kivmek kantinerit mek ne? Vol bisimen pastenk de vol şengenin aravel kolseli. Ճիշտ է, մենք ունենք բազաներ 850-ից ավել շենքեր կան բազմաբնակարան Գյումրի քաղաքում կան հատուկ կարևոր նշանակության մի շարք կան շենքեր ուղղակի այդ շենքերի տեխնիկական վիճակը փաստելու համար շատ կարևոր աշխատանքներ դարձան. Շենքերի անձնագրավորման խնդիրներից զատ կա վթարավտանք 88 բազմաբնակարան, ֆինանսավորման պարագայում խնդիրը կթևակողքի լուծման փուլ, համապատասխան վերլուծություններից ու դիտարկումներից հետո միայն պարզ կդառնա, թե որ ոլորտում որքան ֆինանսավորում կլինի. Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր.